Շնորհակալություն հարգելի լսումների հարգելի մասնակիցներ, հարգելի գործընկերներ, պատգամավորներ։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը երկրում ստեղծված իրավիճակից ելքեր փնտրելու հույսով նոյեմբերի 14-ին ներկայացրել էր ճանապարհային քարտեզ, թե ինչպես մենք կարող ենք այս իրավիճակից դուրս գալ։ 13 կետից է բաղկացած ճանապարհային քարտեզը, ես ուզում եմ ներկայացնել յուրաքանչյուր կետը, թե ինչպես ենք տեսնում իրավիճակից ելքը ըստ մեզ, որից հետո շատ ողջունելի էր, որ նաև տարբեր ուժեր շարունակեցին և հրապարակեցին իրենց ճանապարհային քարտեզները։ Ըստ էության պետք է նշեմ, որ բավականին նմանություններ կան, այսինքն վիճակը բոլորս են գնահատում, թե ինչպիսին է, և բոլորս ելքեր փնտրելիս բնականաբար լուծումները հասկանում ենք, որ հնարավոր է, որ կրկնվեն կամ ընդհանրապես նույնը լինեն։ Ուրեմն առաջինը մենք արձանագրել ենք, որ պարտության սիմվոլ վարչապետը պետք է հրաժարական տա։ Խորհրդարանական երկիր լինելով մենք հասկանում ենք, որ բոլոր գործընթացները ինչ էլ որ տեղի ունենա, պետք է տեղի ունենա խորհրդարանում, այս դահլիճում, և խորհրդարանը պետք է ընտրի նոր վարչապետ։ Խորհրդարանը պետք է ընտրի անցումային ժամանակաշրջանի վարչապետ, որովհետև հասկանում ենք, որ այս խորհրդարանը չի կարող պաշտոնավարել մինչև իր սահմանադրական ժամկետի ավարտը, և դա է պատճառը, որ ասում ենք անցումային վարչապետ ընտրում, այսինքն մինչև այն պահը, որ կազմակերպվի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Անցումային վարչապետը նշանակում է իր կաբինետում բոլոր ուժերի հետ կոնսենսուսով այնպիսի մարդկանց, ովքեր իրենց ոլորտներում հաջողության հասած մասնագետներ են և նվիրում ունեն հայրենասիրության երկիրը այս վիճակից հանելու առումով, և պատրաստ են իրենց ջանքն ու գիտելիքը փորձը ներդնելու, թեկուզ 6 ամսյա կամ մինչև 1 տարվա կառավարությունում աշխատելու այս վիճակից դուրս գալու առումով։ Երկրորդ կետը հայ-ռուսական հարաբերությունների մասին է։ Մենք նշել ենք հայ-ռուսական հարաբերությունների բարձր որակի ապահովում, ինչ նկատի ունենք։ Վերջին տարիների ընթացքում մենք գիտենք, որ մեր պետական մարմինները ըստ էության խզում են ունեցել Ռուսաստանի Դաշնության պետական մարմինների հարաբերություններում, այսինքն ինֆորմացիայի փոխանակում, շփումներ, և այս առումով կարծում ենք շատ մեծ անելիքներ կա։ Երրորդ կետը Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև ստորագրված հայտնի հայտարարության անորոշությունները բանակցելուն են միտված։ Այսօր մենք գիտենք ինչ խնդիրներ ունենք։ Առաջինը ռազմագերիների, քաղաքացիական անձինք, ովքեր գերի են ընկած Ադրբեջանում, նրանց փոխանակման խնդիրն է։ գիտեք, մեր նահատակների, հերոսների, դիակների փոխանակման խնդիրն է, որ արձանագրված է հայտարարության մեջ, բայց ոչ մի վերջնաժամկետ նշված չէ։ Հաջորդը հայտնի GPS-ով քարտեզագրումն է, որի մասին ոչ մի տեղ չկա գրված։ Այս փաստաթղթում չկա գրված, որևէ հայտարարության մեջ չկա, բայց մենք տեսնում ենք, որ սահմանները GPS-ով դեմարկացիա են ենթարկվում։ Այսինքն, այս խնդիրների հստակեցում և բանակցում, և մենք կարծում ենք, որ դա գործող իշխանությունը ունակ չէ անել։ Եվ դա նաև, սա նոյեմբերի 14-ին ենք գրել հրապարակել, այսօր դեկտեմբերի 7-ն է, այս անցած ժամանակաշրջանը ապացուցում է, որ ունակ չի և չի կարողացել անել այս խնդիրները լուծել։ Հաջորդը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցությունների վերականգնման մասին է խոսք գնում։ Չորրորդ կետը՝ Հայաստան-Արցախ Սփյուռք ներուժի համախմբում։ Ես պետք է ասեմ, որ մենք պարակտված ենք։ Մենք նոր չենք պարակտված, բայց պարակտված ենք հիմա ավելի շատ, քան երբևէ։ Անգամ պարակտված ենք Սփյուռքից եկած տարատեսակ դրամական ներդրումների և դրա ծախսման և դրա հետ կապված խնդիրների առումով։ Հայաստան համահայկական հիմնադրամի պատմությունը ձեզ համար լավ օրինակ է։ Հինգերորդ կետը՝ ներքին իրավիճակի կայունացում, բախումների դադարեցում, հանրային համերաշխության վերականգնում, պարակտող գործողությունների դադարեցում։ Երբ որ սա մենք գրում էինք, տարբեր մարդիկ ինձ մեքենաներից լայվեր էին անում, դիրքերից լայվեր էին անում, զինված բախումների կոչեր էին անում, երբ որ սա գրում էինք։ Հիմա մի քիչ ոնց որ թե իրավիճակը ավելի հանդարտ է, բայց որևէ մեկը իր աշխարհորված չէ, որ այդ բախումները չեն լինելու, որտեվ բոլոր կողմերից կան մարդիկ, ովքեր զինվել են Արցախում ու հետ են եկել ու յուրաքանչյուրը իր ճիշտը ուզում է առաջ մղի։ Վեցերորդ կետը՝ պետական ինստիտուտների վերականգնում, ամրապնդում, իրավապահ մարմինների աշխատանքի խիստ համակարգում, երկրում կարգու կանոնի ամրապնդում, հանրային անվտանգության վերականգնման նպատակով։ Նշված արդեն նշվածի լույսի ներքո ակնհայտ է, որ հանրային անվտանգությունը երկրում վտանգված է։ Եվ
Հույս չկա, որ այդ անվտանգությունը կարող է շատ արագ վերականգնվել։ Հետևաբար պետական մարմինների ամրապնդումը մեծ, մեծ, մեծ անելիք է, մեծ անելիք է։ Յոթը, ես արդեն խոսեցի ռազմագերիների, գերիների վերադարձի հետ կապված, անհետ կորածների, բայց 7-րդ կետում մենք նշել ենք զոհված, անհետ կորած, գերեվարված, վիրավորված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ու նրանց ընտանիքների կարիքների պատշաճ ապահովում։ Ինչ նկատի ունենք սրա տակ։ Ակնհայտ է, որ 1000 դրամների հիմնադրամը այլևս ունակ չէ սպասարկել։ Սրա մասին շատ է խոսվել։ Պետք է լուծումներ առաջարկվեն, լուծումներ եղել են, առաջարկներ եղել են։ Իդրաֆտում նախագիծ կա իշխանության կողմից տեղադրված կառավարության կողմից։ Բարգավաճ Հայաստան ունի նախագիծ, մենք ունենք գաղափար հրապարակած, եւ այս ուղությամբ շատ անելիք կա։ Մենք չենք կարող մեր հերոսների, մեր նահատակների անհետ կորած մեր հարազատների, նրանց ընտանիքներին թողնել միայնակ այս իրավիճակում։ 8-րդը. Արցախահայության այդ թունփախստականների, սոցիալական կարիքների անհապաղ լուծում եւ կենսագործնեության պայմանների վերականգնում Արցախում։ Սա իրականացվում է, բայց անկես պետք է ասեմ, նախորդ ելույթի ժամանակ ասացի, ՌԴ գործակալություններն են մեզ տեղեկացնում, որ Արցախում հանրային տրանսպորտը վերականգնվել է։ Մեր պետական մարմինների անելիքները, չգիտեմ, կամ հայտնի չի, կամ շատ կիսատ-պռատ։ 9-րդը, կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետ համակարգում։ Մենք գիտենք, որ մինչև պատերազմը բոլորս խոսում էին կորոնավիրուսի դեմ պայքարը տապալելու մասին, թե ինչպես է այն տապալվել եւ ինչ ծանր հետևանքների է երկիրը բախվել։ Եվ բնականաբար ճշնամի պետությունն էլ շատ ուշադիր հետևում էր, թե ինչա կատարվում մեր երկրի ներսում, թե ինչ վիճակում ենք, եւ պատերազմն էլ մեկնարկեց այն ժամանակ, երբ որ մենք շատ ծանր վիճակում էինք գտնում նաեւ այս առումով։ Հետեւաբար կորոնավիրուսի դեմ պայքարը չի կարող թերագնահատվել այս անցումային ժամանակաշրջանի գործողությունների իմաստով։ 10-րդը, միջազգային դոնորների համաժողովի հրավիրում։ Մենք կարծում ենք, որ Հայաստանը պետք է հրավիրի միջազգային դոնորների համաժողովի հրավիրում, եւ մինչեւ 1 միլիարդ դրամի նպատակ դնի, դոլարի նպատակ դնի, որ գումար պետք է բարձրացվի, հավաքվի այս հումանիտար աղետից երկիրը դուրս հանելու համար։ Այս ուղությամբ սա նոյեմբերի 14-ին են հրապարակել, դեռ ինձ որևէ բան հայտնի չի, որ իշխանությունը ինչ-որ մի բան անում է։ 11-րդը, հայկական դիվանագիտության թիմի աշխատանքների հիմնարար փոփոխություն, արտաքին քաղաքականության վերաիմաստավորում, նախաձեռնողական քաղաքականության վարում դաշնակից եւ այլ պետությունների հետ, Հայաստանի խախտված իրավունքների պաշտպանության նախաձեռնում միջազգային դատական ացաններում։ Երբ որ մենք չենք դատի տալիս, մեզ են դատի տալիս, նախապատրաստում դատի տալ, եւ այս առումով շատ անելիք ունենք։ Եթե հիշում եք, թե ինչպես ենք արձագանքել նորանշանակ արտգործնախարարի հայտարարությունը, կարծում եմ այդ մի հայտարարությունը բավարար է, որ մարդը ասում է, որ մարտի դաշտում բանակն է պարտվել, բայց դիվանագիտությունը չի պարտվել։ Եվ այդ մարդը չի մտածում, որ եթե դիվանագիտությունը չպարտվեր, մարտի դաշտին չէր հասնի անելիքները։ 12-րդ, տնտեսությունն ու բանակը վերականգնելու ազգային հեռանկարային ծրագրի մշակում, կայուն զարգացման ապահովման նպատակով։ Եվ 13-րդը, ազատ, արդար ու թափանցիկ հավասար պայմանների ապահովմամբ խորհրդարանական արտահերտ ընտրությունների անցկացում։ Այսինքն, մեր պատկերացրած անցումային կառավարությունը իր անցումային վարչապետով այս օրհասական հրատապ խնդիրներն է, որ պետք է լուծի։ Բնականաբար այս քայլերը, որ ներկայացվել են, այլևս մերը չեն։ Ցանկացած բանը, որ մենք հրապարակում ենք, էլ մերը չի։ Հանրության հարստությունն է։ Ով էլ որ կլինի անցումային ժամանակաշրջանի վարչապետը, մենք կարծում ենք, որ այս քայլերը պետք է իրականացնի իր այդ կաբինետի հետ, ով էլ որ կլինի։ Եվ բնականաբար ոչ մի ուժ ունակ չէ միայնակ ստանձնելու այս պատասխանատվությունն ու այս բեռը։ Եվ հետեւաբար պետք է բոլորով միասնական այս ուղությամբ աշխատանք տանենք։ Մինչ օրս եղել են բազմաթիվ քննարկումներ, հանդիպումներ, եւ փորձը ցույց է տալիս, որ շատ-շատ տեղերում մարդիկ անգամ տեղյակ չեն, որ նման առաջարկներ են արվել, ներկայացվել։ Հետո ավելի խորը ուսումնասիրությունները մեզ ցույց են տալիս, որ կոնկրետ կա հեռուստատեսային բլոկադա, ես հիմա սա կարող եմ հայտարել այստեղից, մեր նկատմամբ, բացառությամբ 1-2 հեռուստաընկերության, որի արդյունք է այն, որ մարդիկ ուղղակի գիտեն այն, ինչ որ
սահմանափակվող լուսաբանվող բաները, այսինքն որոշված, որ այսպես ձևով պետք է լուսաբանվի, այս ձևով է լուսաբանվում։ Հետեւաբար մեր կուսակցությունը ունենալով խորհրդարանական գործիքներ, գործիքակազմ, այս պլատֆորմը օգտագործում է, որ ևս մեկ անգամ լուսաբանենք, որ այս առաջարկները ներկայացվել են նոյեմբերի 10-ին։ Նոյեմբերի 10-ից սկսած սրանք բաց դրված են։ Եվ բնականաբար այդ այլ ընտրանքները շարունակելու ենք մենք ներկայացնել։ Ոչ մի քաղաքական գործող միավորի հետ կամուրջներն այրված չեն, և կարող ենք շարունակական շփումների, այն ինչ որ ունենք այսօր, շարունակել և գալ ընդհանուր լուծումների։ Ես մեծ ցավ եմ ասում, որ այսօր իմ քայլը խմբակցությունը, օրինակ, լավ կլիներ, որ այստեղ լիներ։ Նաև մենք ենք անընդհատ պնդում, որ առանց իմ քայլի խմբակցության ոչ մի հարց չի կարող լուծվել։ Դեպի համանդրական ճանապարհով այդ փոփոխություններին հասնելու համար մեզ պետք է, որ իմ քայլը խմբակցությունը գա այդ լուծումների դաշտ։ Եվ բայց վերջին շրջանի գործողությունները այս ցույց են տալիս, որ իմ քայլը խմբակցությանը մղում են շրջանակային պաշտպանության կամ անկյուն, որը սխալ քաղաքական մոտեցում է, որտեղ առանց իմ քայլը խմբակցության մենք չենք կարողանալ այս խնդիրները լուծել։ Հետևաբար իմ քայլը խմբակցության կոնսենսուսը նույնպես անհրաժեշտ է, որ գանք այս խնդիրների լուծման դաշտ և ձևավորենք այն անցումային համակարգը, այսպես կոչված, որը որ կարողանա այս խնդիրները քայլ առ քայլ լուծել։ Հետևաբար ես ուզում եմ հայտարարել, մենք բաց ենք բոլոր ուժերի համար համագործակցության, բաց ենք շփումների համար, եթե մեր մոտեցումները կհամընկնեն, եթե մեր տեսլականները կհամընկնեն այս խնդիրների լուծման հետ կապված, միանշանակ իմացեք, որ Լուսավոր Հայաստանը ուղղակի իր ծառայություններն է ներկայացնում, բաց դնում սեղանի վրա, հանուն մեր երկիրը կայունացնելու և այս իրավիճակից դուրս գալու համար, որովհետև մենք ուղղակի այլընտրանք չունենք, քան լինել իմաստուն, երկիրը չտանել որևէ ձևով ցնցումների, և այդ իմաստնությունը հաղորդել նաև իշխանությանը, որ իշխանությունն էլ իմաստուն գտնվի և կարողանանք այս իրավիճակից դուրս գալ։ Ուղղակի ես չեմ ուզում պատկերացնել մի իրավիճակ, որ պատերազմը նման ձևով ավարտվելուց հետո, այդ պարտվել բառը անգամ չեմ ուզում անդադ կրկնեմ, նման ձևով ավարտվելուց հետո, նման խայտառակ փաստաթուղթ ստորագրելուց հետո, միատել մենք երկրի ներսում հանգենք քաղաքացիական բախումների, ինչի մասին վերջին օրերի ընթացքում անդադար խոսվում է, անդադար խոսվում է, հույս ունեմ, որ խոսվում այն նպատակով, որ դա տեղի չունենա, ոչ թե խոսում ենք այն նպատակով, որ անպայման դա տեղի ունենա։ Այսինքն ամեն ինչ պետք է անել, որ դրանից խուսափենք.